Բարև ձեզ, ես Արմեն Գրիգորյանն եմ։ Ես որոշել եմ նկարել վիդեոներ։ Ես մի փոքր մաս կնկարեմ խաղային վիդեոներ, դրանից հետո իմ մասին վիդեոներ։ Ինչպես տեսնում եք, մենք խաղալու ենք ֆուտբոլ։ Ես ունեմ շատ ուժեղ թիմ։ Սեզոնի կեսն է, 19 օրից վերջանալու է սեզոնը։ Հեսա բացի կտեսնեք իմ ակաունտը, ես ունեմ շատ ուժեղ ֆուտբոլիստներ։ Սկզբից շատ թույլ էր եղել իմ թիմը, փող եմ հավաքել և ուժեղացրել եմ։ Ինչ մոռացա ասեմ, նաև ես ունեմ 100 միլիոնի սահմանում գումար։ Ֆուտբոլը սկսեց, տեսեք, ես հիմա Իգրայցին եմ սխում և մտնում եմ խաղ։ Ես իմ պաշտոնը հանել եմ միջինի կարգի։ Տեսեք, ես գտնվում եմ այս պաշտոնում։ Դեռ այսքան ունեմ ավարտին։ Մենք հիմա իմ ակաունտը ցույց կտամ և կմտնենք խաղ։ Սա իմ ակաունտն է։ Տեսեք, ես ունեմ բավարար ֆուտբոլիստներ և լավ։ Ստեղ կա Ռոնալդինյոն, Կական, Մարադոնան, չթվարկեմ, դուք տեսաք արդեն։ Հիմա ես գտնվում եմ երկրորդ հորիզոնականում, նաև ինչպես ես գտնվել եմ առաջին հորիզոնականում, չեմ խաղացել մի քանի օր և իջել եմ երկրորդ հորիզոնական։ Մենք հիմա կմտնենք խաղ։ Տեսեք, մենք ունենք այս պաշտոնի վրա երկրորդ աստղը։ Աստղների վերևը գրում է պաշտոնի անունը։ Եթե մեկ աստղ լցնեմ, կփոխարինվի իմ պաշտոնը։ Եվ գնացինք խաղ։ Այստեղ բերում է 13 վայրկյան, մենք կարող ենք գոտ սխմել և գատով սխմել և անցնենք արագ խաղին։ Տեսեք, իմ թիմի անունը Արմեն է, ինչպես ներկայացա, Արմեն Գրիգորյան։ Կողքից թիմի անունը Վասիմին, և թիմը գրում էր թվերով ատակա և այլն, զաշիտա։ Մենք ծանոթանում ենք իրար հետ։ Եվ իմ թիմը դուք տեսել եք արդեն, և իմ հակառակորդի թիմը՝ Քրիստիանո Ռոնալդո և այլն։ Ես հիմա պաս կտամ իմ խաղացող ընկերներին և կչլեմ և գոլ կխփեմ։ Տեսեք, Քեյնը առաջ է ընկնում և գոլ է, չէ, լավ, մի քիչ շտապեցին գոլի պահով։ Անկյունային է, մենք կտանք այս խաղացողին։ Եվ գլխեց, և վրատարը դուրս հանեց։ Նորից նույն խաղացողին։ Պաս։ Ինչպես տեսնում եք, գնդակը խլեցին մեզանից։ Խաղի 15-րդ րոպեն է։ Մենք երկու պահ բաց թողնեցինք, թե չէ կարող էին գոլ խփել։ Քրիստիանո Ռոնալդոն առաջ է անցնում։ Մենք նրան չլեցինք։ Պաս։ Վազքի, արագ վազք է հավաքում Քեյնը։ Չլեցինք։ Նրանք էլ մեզանից չլեցին, շտապեցին գոլ խփելու պահում։ Օ, կարող են մեզ գոլ խփել, ոչ։ Մեր վրատարը ուժեղ է։ Ինչպես տեսնում եք, պասը տեղ չհասավ։ Եվ տեսնում եք, որ շատ առաջ են ընկնում մեզնից։ Օ, գնդակը չլեցի։ Խաղից դուրս։ Տեսեք, սահմանը ցույց է տալիս։ Խաղը սկսվեց, քաշեցին և մեր վրատարը թողեց դուրս, որ անկյունային քաշենք։ Է, ազատ։ Ես կտամ այն դրան, նշում է։ Պաս։ Պասը տեղ հասավ և վազքի մեջ է ընկնում Քեյնը և կարող է գոլ խփել։ Պաս։ Գոլը չստացվեց, երկրորդ խաղակեսը սկսվում է, առաջինը վերջացավ։ Մի րոպե լռեմ, վերջ։ Սկսում ենք խաղը։ Պատկատով վերցրեցին գնդակը և պենալ։ Ինչպես տեսնում եք, մենք կարող ենք որ խաղացողներ օգտագործենք փոխարինել։ Աջ անկյունում կա կնոպկաները։ Հիշացնեմ, որ դեռ 0-0 է, մենք նիչիա է։ Կարող են գոլ խփել, արագ վազքի մեջ է ընկնում Քեյնը։ Գոլ, առաջին գոլը։ Եթե նույն մարդով երկրորդ գոլ խփեմ, կկոչվի դուբլ։ Տեսեք, եթե ես գոլ եմ խփում, իրանք են, մեր հակառակորդներն են սկսում գոլը, խաղալը։ Չլեցինք, պաս տվեցինք, այստեղ, չէ, չլեմ և փորձեմ հեռվից գոլ խփել։ Նոր մեզ 90%-ով որ կարող էին գոլ խփել։ Պենալ։ Ոչ, սխալվեցի։ Շատ գնդակը չլեցին։ Եվ մենք նրանց պետք է չլենք և գոլ խփենք, երկրորդ գոլը։ Իսկ հիշացնեմ, որ նրանք պարտվում են։ Գնդակը չլեցինք։ Ինչպես տեսնում եք, խաղացողների գլխավերևում երևում է, եթե կարմիր է, շատ հոգնած են, եթե կապուտ է, բան, հանգիստ են, հոգնած չեն, եթե դեղին է, միջին են։ Ես նոր դուբլ գոլ խփեցի Քեյնով։ Տեսեք ինչ սիրուն գոլ խփեցի։ Վրատարի թևերի արանքով անցավ։ Բայց վրատարը հնարավորություն ուներ գնդակը վերցնելու։ 2-0 պարտություն։ Մեր թիմակիցները պարտվեցին, իսկ մենք հաղթեցինք։ Տեսեք, մեր պաշտոնը փոխվեց։ Նույն պաշտոնն է, ուղղակի 3 հռոմեական։ Մեր որ պաշտոնը փոխվում է, մեզ ֆուտբոլիստն է տալիս։ Նաև մոռացա ասեմ, իմ թիմը որ կա, ես կարող եմ մտնել և ուրիշ ֆուտբոլիստներ ունեմ։ Նոր տվածներն են։ 20 միլիարդի ակաունտ է, Բարսելոնայի թիմի տակում գրված է փողը, գումարը։ Օրինակ, մենք կարող ենք մտնել կարմիրին և ստեղ ֆրացնել կեյս, բայց մենք չունենք գումար, նաև կարտոչկա։ Մտնենք մի կատկա էլ խաղանք։ Քանի միավորով ենք երկրորդ տեղ։ 9 միավորով։ Գո։ Ինչպես հիշում եք իմ սովորացածը գատով։ Խաղը սկսվում է։ Տեսեք, իմ թիմակիցը շատ թույլ թիմ է, 96 ատական, защիտան 92, 97 էլ պոլ։ Խաղը սկսվեց, չհասցրեցի կարդալ։ Իսկ հակառակորդի թիմը սա է։ Իսկ հիմա սկսվում է խաղը 0-0 հաշիվով։ Պաս եմ տալիս և չլում եմ։ Օ, շատ հիասքանչ չլեցի։ Օ, ես նաև հիշացնեմ, որ խփել եմ երրորդ րոպեին գոլ այս խաղի մեջ։ Եվ Մարադոնան կարող է գոլ խփել, ոչ, չլեցին։ Անունները գրում է իրանց ներքևում։ Օ, միամիտ ծուռ տեղ հարվածեցի գնդակով և դուրս։ Մեր հասան մեր վրատարին։ Եվ ոչ, կարող են մեզ գոլ խփել։ Դուրս։ Մենք խփում ենք պաս և հարվածում ենք ուժեղ և չլեցինք։ Բոլոր խաղացողների անունը գրում է ներքևում։ Կարող եմ գոլ խփել։ Չլեցին։ Երկու հոգու չլեցի անցա, մեկը չլեց ինձ։ Պաս եմ տալիս Ռոնալդինյոյին, բայց Ռոնալդինյո, ինքը Ռոնալդինյոն է, բայց Ռոնալդո է գրած։ Երկրորդ խաղակեսը վերջանում է 5 րոպեից և 0-0։ Համարյա մեզ գոլ էին խփում, լավ պրծանք։ Եվ պաս եմ տալիս, պաս, պասը տեղ չհասավ, և կարող ենք չլեր, ոչ, ծուռ խփեցին, թե չէ գոլ էր մտնում։ Պաս, խաղակեսը վերջացավ, մի փոքր լռեմ։ Եվ խաղը սկսվեց։ Չլեց Ռոնալդոն։ Կարող են գոլ խփել։ Չլեցինք, բայց մեզ էլ չլեցին։ Մի փոքր ինտերնետի խնդիր եղավ և մեզ մոտ կախեց։ Դուրս, մեր հակառակորդը գնդակը խաղադաշտից դուրս հանեց։ Պաս ենք տալիս մեր խաղացողներին։ Մարադոնա հայ-հայա չլում էր։ Կարող են մեզ գոլ խփել։ Ոչ, ոչ, և մեզ խփեցին։ Փորձեմ ես էլ խփեմ, որ ինչա վերջանա։ Տեսեք, պատկատը ոտերը բարձրացրեց օդ և գնդակը չլեց։ Ձախ վերևում գրում է քանի րոպե կամ վայրկյան է անցել։ Գնդակը հայ-հայա չլում ենք և Կակա Պալմեր, Կակա, Մարադոնա, Քեյն, Քեյնը կարող է գոլ խփել, հիասքանչ խաղացող է։ Պաս է տալիս Ռոնալդոյին։ Չլում է, Քեյնը հասնում է։ Եվ ոչ, պասը տեղ չհասավ։ Մենք նոր մեկ հնարավորություն բաց թողնեցինք գոլի հնարավորությունից։ Նորից կարող են մեզ գոլ խփել։ Չլեցինք։ Պաս, պաս, ունենք 5 վայրկյան հնարավորություն, կարող են գոլ խփել, Ռոնալդո, Ռոնալդինյո լավ, գոլ է, նիչա վերջացավ խաղը, մնաց մի վայրկյան, կարող ենք մեկ գոլ էլ խփենք, մի հնարավորություն բաց թողնեցինք և նիչա չվերջանալ։ Տեսեք, հիասքանչ գոլ։ Եվ մեկ րոպե մրցավարը ավելացրեց և ուժեղ հարվածեցինք։ Եվ վրատար բռնեց, խաղակեսը վերջացավ։ Խաղը վերջացավ։ Տեսնենք քանի աստղ է մեզ տալիս։ Ստեղ տեսեք, աջ ներքևում, մեջտեղում ցույց է տալիս մեր խփած գոլերը, կարող ենք մտնել և վիդեոն դիտել։ Մեկ աստղ։ Այսօր այսքանը, վերջացրեցինք մեր վիդեոն։